Հավանական բար թաբետ է այս միջև աստիճանը հասկանում եք տարբեր բաներ են Ոշտիկանը չոր իշխանությանը ասում է չէ դու չպետք է շարժվես այս այ քեզ բան Գնանք նորեն ջուրքում դուք մեր գործունեությանը հիմա խոչընդոտում եք գիտես գոնե որ օրենքի խախտում են համապատասխան Հետո դա վերականգնել հնարավոր է հասկանալ։ Բայց մեր գործունեությունը քոչնդոտում, դա օրենքի խախտում է։ Դուք էլի սահմանափակեք ներազատ տեղաշարժ։ Շատ է պիտան սահմանափակել։ Ախր մեր ծառայությունն ենք անում, հետո ասել որ ձեր ծառայությունը ավելի լավն է, քան թե մերը։ Ասեք ու՞նց է միամասնացած հասկանալու եք դաշտանը, պարոն Ավագ լեյտենանտ։ Ոչ մի հարցը չես բարձր։ Էվատ է։ Թե միջև այդ կարում եք պատասխանել հիմա։ Ապեսել եմ տասում, թե հետ ենք գետում։ Հարգարժան լրագրողներ, մտեք ձեզ։ Լրագրողներին հրավիրել են լուսաբանելու վարչապետի այս ինչի հետ խանգարում։ Մենք ոչ մեկի չենք խանգարում։ Մենք խանգարում ենք հիմա։ Մենք հիմա խանգարում ենք նախորդ տարիներին այդ։ Ախր մենք էլ մեր ծառայությունն ենք անում, հետո ասեք ձեր լրատվական միջոցը, ձեր լրատվականի պետի նոր ձեզ հրավիրել իրեն ասել։ Մենք հնարավորություն չունենք այցելելու և տեսանկարահանելու, թե ինչպես են բարձրաստիճան ղեկավարությունը, ինչպես քաղաքական, այնպես էլ ռազմական ծաղիկներ խոնարհում զովազին ծառայողների շիրիմներին, լրատվամիջոցների ներկայացուցիչները փորձեցին ոստիկանությունից, ինչպես նաև չապետի անվտանգության աշխատակազմից տեղեկանալ, թե ինչով է պայմանավորված սահմանափակումները, սակայն նրանք որևէ հարցի չեն պատասխանում և թույլ չեն տալիս, որպեսզի լրատվամիջոցները ազատ տեղաշարժվեն տարածքում և փորձեն հարցազրույցներ իրականացնել։ Չեմ ձերտան, ուղակի ես տեղնում։ Չէ, տեղի ես գիտեմ շատ լավ։ Շատ լավ։ Այս լավ չի ճաղա վանդատ ապես։ Այս այլ։ Միկրոֆոնը։